Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցերս ուղղում եմ ձեզ, այսօր դուք բազմաթիվ հարցերի եք պատասխանել և վստահ եմ հոգնել եք, բայց հարցերս բխեցնեմ հենց ձեր այսօրվա ասուլիսում հնչած մի կարևոր հայտարարությունից, դուք ասել եք, որ անցյալ տարի ազգային օտանության ծառայությունում կարևոր փաստաթղթեր են ոչնչացվել, վառվել և նաև ոչնչացվել։ Եվ փաստորեն ծառայողական քննություն է ընթանում, շատ հետաքրքիր է իմանալ, երբ եք պարզել, որ այդ նյութերը ոչնչացվել են, ինչու քրեական գործ հարուցված չէ և ինչու Կոտոյանը օրինակ բանտում չէ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բաբաջանյան, ըստ էության ամսաթվով չեմ կարող ասել, թե կոնկրետ որ օրն ենք հայտնաբերել, բայց նախորդ տարի ենք հայտնաբերել, նա ամռանը, և այդ սկսվել է ուսումնասիրության գործընթացը, և ճիշտն ասած մտածում էինք, որ այդ թեմային, քանի որ հասկանում եք ինչ-որ բարձահրապարակային երևի պետք չի անդրադառնալ, բայց քանի որ այս ընթացքում հարցադրումներ են հնչում կառավարության հասցեին, և այդ հարցադրումները ոչ ուղղակիորեն, բայց այսպես անուղղակիորեն առնչություն ունեն թեմայի հետ, մասնավորապես հարցադրումներ են հնչում, թե ինչու ազգային անվտանգության ծառայությունը ինչա չգիտի մարտի 1-ին, ինչա տեղի ունեցել և ոնցա տեղի ունեցել, դե 1, 2, 3, 4, բայց X պահի հասկանում ես, որ դե ճիշտ են ասում մարդիկ, պետք է ինչ-որ ձևով արձագանքել դրա, և որոշեցինք այս թեման բարձրաձայնել, որպեսզի նաև հանրությունը և դուք տեղեկացված լինեք, թե ինչ է կատարվում։ Ծառայական ճիշտ ասած նաև այդտեղ, քանի որ դա միակ ուղղությունը չի եղել աշխատանքի, անկեղծ ասած շատ դժվար էր հավատալ, որ նման բան հնարավոր է, և բավականին երկար ժամանակ ուսումնասիրում էր, թե գուցե տեսեք, դուք ասում եք վառվել, ես չեմ ասել վառվել, ես երևի նույնիսկ սխալ է ասել ոչինչ ասել, որովհետև հավելի ճիշտ կլինի ասել տեղում չեն, որովհետև կարող է վառվել են, կարող է ուրիշ տեղ պահվել են, կարող է ոչնչացվել են, չունեն ինչ-որ բան տեղի է ունեցել, և նախ պետք է հասկանալ, թե որ համոզվել, որ մենք ճիշտ ենք հասկանում իրավիճակը, և դրա համար ծառայական քննություն է իրականացվել, և նաև ծառայական քննությունները ազգային անվտանգության ծառայությունում նաև իրենք որոշակի քողարկված են ընթանում մի ինչ-որ շրջան, բայց մի ինչ-որ պահ գալիս է, որ դա արդեն ասվում է, և հիմա հասել ենք այնտեղ, որ նույնիսկ հրապարակային պիտի ասենք, ես չպնդեմ, բայց հավանական եմ համարում, որ փաստի առիթով քրեական գործ կհարուցվի և տեղի ունենա համապարփակ քննություն, իսկ ով բանտում կհայտնվի, չի հայտնվի, այդ հարցերում իմ դիրքորոշումը գիտեք։ Արձագանքի համար։ Պարոն վարչապետ, դուք կասկացում եք, կասկածներ ունեք, որ նյութերը առնչվում են մարտի 1-ին, թե ունեք այդպիսի տեղեկություններ, որ դրանք այդ փաստաթղթերը կարող են առնչություն ունենալ, թե այլ գործերին են վերաբերում դրանք։ Որ դրանք լայնածավալ շրջանակի են առնչվում, դա կնհայտե։ Եվ մարդկանց և իրադարձությունների, որովհետև այդ թվում, օրինակ, ընդդիմադիր ինչ գործի, գործ չի նկատմամբ ինչ օպերատիվ գործողությունը ձեռնարկվել և այլն և այլն, որոշ դեպքերում պատառիկներ են մնում, և այդ պատառիկների հետևից գնալով արձանագրում են, որ բուն նյութը չկա, և այդպես, դա է, ավելի մանրամասն չեմ կարող հաղորդել, բայց այդ երևույթը որ կա, առկա է, և դրա մասին ազգային անվտանգության ծառայության տնօրեն դեր անցյալ ամառ են զեկուցել, որ այսպիսի խնդիրներ են ծագում, և բնականաբար շատ բան հնդածս է պարզել, որովհետև մենք այնպես չստացվում, որ մենք չենք մտել միանգամից ասել, դե արխիվները բերեք, սկսենք կարդալ, այսպիսի նպատակ չի եղել, պարզապես հնդածս աշխատանքի բերումով այդ ամեն ինչ բացվել է։ Հաջորդ հարցը Էդմոն Մարուկյան։